Ինչ անշանակում թոշակի ուղարկելու, տենց նախագիծ կա, ազգային ժողովում տենց նախագիծ չկա։ Չէ, բայց հերոստատիտողներն են պետք է հասկանան, ինչի մասին է շնորհակալություն։ Ես այդ թոշակի ուղարկելու հետ կապված ընդդիմադիրները կարծում են, որ սա իշխանությունների կողմից բացի բաց կաշառք է, հա՞։ Կներեք, ով ընդդիմադիրները, ով։ Ինչպես կմեկնաբանում եք Նաիրա Զորաբյանը նման։ Ես ներողություն եմ խնդրում, եթե տենց բան կա, որ կարծիք է հնչում, որ դա կաշառք է, ուրեմն նշանակում է, որ այն դատավորները, որոնց մասին խոսք է գնում, պնդում է կատարում, որ իրենք կաշառակեր են։ Այդ պարագայում ինստումը թեման դուրս է գալի շրջանառության։ Ասում են նվաստացուցիչ է, որ դատավորները պետք է համաձայնեն վաղ կենսաթոշակին։ Ինչ է նվաստացուցիչ։ Ասում են իշխանությունը այլ տարբերակ չի գտնում դատավորներին աշխատանքից ազատել։ Չճնշենք դատավորներին առաջին հերթին մեկ, խոսքը վերաբերում է մի ամբողջ համայնքի։ Եկեք, ես իշխանով որ գիտեմ, որոշ դատավորներ նաև կարծիք են հայտնել, որ այո, իրենք կդիմեն և կոգտվեն այդ իրավունքից, եկեք չճնշենք, ինչ-որ հանրային կարծիք չձևավորենք և հնարավորություն տանք օրենքը գործի, օրենքը ընդունվի, թող արդեն հետագայում իրենք որոշում ենք։ Ով կնա։ Կներեք, ասիք ես մամուլում եմ կարդացել, ճիշտ ասած անուն չեմ կարող նշել, բայց գիտեմ ինչ-որ մարդիկ ասել են, որ վատ տարբեր։ Տեսեք, հակադարձում են այս նախագծին, որ ոչինչ չանելու դիմաց տարիներ շարունակ նրանք պետք է հսկայական գումարներ ստանան բյուջեից, և մինչդեռ այդ գումարները տեղը այլտեղ է կարելի ծախսել այդ գումարը։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր գումարը այլտեղ կարելի է ծախսել, յուրաքանչյուր հարցի հետ կապված կարելի է տենց բան ասել։ Ես համաձայն չեմ, որ դատավորին կարելի ասել, որ ինքը ոչինչ անող մարդ չի կամ տարիներ ոչինչ չի արել։ Դատավորը ընդհանրապես շատ տենց պաշտոններ կան, հասկանալի է, շատ տենց պաշտոններ կան, որոնք ամենածանր ու ամենավատ կացության մեջ են դնում մարդուն, որտեղ միշտ կան դժգոհ կողմեր։ Ուստի ես համարում եմ, որ դա սխալ է, նույնիսկ կենսաթոշակին գնալուց հետո։ Սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծված է, որովհետև ակնհայտ է, որ ընդեղ այն խնդիրները, որոնք այսօր առկա են, թույլ չեն տալու, որպեսզի շարունակվի այն իրավիճակը, որը որ կար մինչ օրս։ Այն է, այդ հարցը ժամանակի խնդիր է և լուծվելու է, թող որևիցե մեկի մոտ կասկած չլինի։ Մարտավարության, աշխատելավ ոճի, գործելավ ոճի տարբերությունն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ցնցումների չենթարկենք, որպեսզի դատական համակարգը ցնցումների չենթարկենք, առանց այդ էլ շատ ու շատ պրոբլեմներ ունենք, ու կարելի ասել ամենապրոբլեմատիկ համակարգերից մեկն է, նման ձևով փորձում ենք հարց լուծել, որպեսզի չլինեն խոսակցություններ, որ իշխանությունը ճնշում է գործադրում եւ այլ եւ այլը, մի համակարգի վրա, որը տարիներ շարունակ սպասարկել է նախկին իշխանությունը, ընտրվում է եւ արվում է ամեն ինչ, որ ամեն ինչ լինի օրինականության սահմաններում եւ ցնցումներից զերծ։ Բայց այն բանը, որ այդ հարցը լուծվելու է, ինչպես լուծվեց ազգային ժողովի հարցը, ինչպես լուծվեց Սերժ Սարգսյանի իշխանության հարցը, թող որևիցե մեկի մոտ կասկած չհարուցի։ Հարցը ես կարծում եմ, եթե մենք տենց գնահատական ենք տալիս, ապա կարելի է համարել, որ սա միջոցներից մեկը, հնարավորություններից մեկը կարող է լինել դատական համակարգում առկա ճգնաժամին լուծումներ տալ։ Եթե չեն օգտվում դատավորները, այն քայլերն են զինարում Եթե ձեզ թվում է կամ ինչ-որ մեկին թվում է, որ իմ քայլը խմբակցությունը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը տենց օր ու գիշեր նստած մտածում է, որ հիմա ինչ անի, մի հատ տենց բան անի, ոչ, դա օրակարգային հարց է, կլինի, կհասկանանք ինչա, հաջորդ քայլը կանենք, հաջորդ լուծմանը մղված գործողության կգնանք, բայց հարցը լուծվելու է, կարող է մի ամսվա մեջ չլուծվի, երկու ամսվա մեջ լուծվի, բայց հարցը լուծվելու է, թող որևիցե մեկի մոտ կասկած չլինի։ Վստահեցնում եմ ձեզ, որպես քաղաքական մարմնի անդամ եմ ասում, որևիցե մեկի մոտ կասկած չլինի, կոնկրետ անձանց է վերաբերվում։